Փորձում եմ ձկան թեփուկներն հեռացնել քերիչով, բայց լայֆհաքն ինձ դուր չի գալիս։ Օգտագործում եմ ավանդական դանակ մկրատը։ Իշխան ձուկը լավ մաքրում, լվանում եմ, պարտադիր հեռացնում եմ շնչառական համակարգը, խռիկները։ Հետո ձուկը բաժանում եմ բաժնակտորների։ Կաթսայի մեջ լցնում եմ մածուն, տոմատի մածուկ, սև ու կարմիր աղացած պղպեղներ, կերակրի աղ, շաքարավազ, խմելու ջուր և մի լավ խառնում։ Ձկան կտորները շարում եմ թանձրուկի մեջ, կարագ ու սամիթ ավելացնում։ 35-ից 40 րոպե մարմանդ կրակի վրա եփում։ Ինչպես նկատեցիք, ձկան որովայնաճարպը եփելիս ևս օգտագործեցի։ Որպես խաբարդ համադրելի է կարտոֆիլի խյուսը կամ բրինձը։ Ես բրինձ պատրաստեցի։ Անհավանական հետաքրքիր ու համեղ ընթրիքը պատրաստ է։ Անպայման փորձեք։ Չափաբաժինները կթողնեմ նկարագրությունների բաժնում։